Արտադրվող երկներուցով չհանդիսացող դրոշմահորման ենթակա ապրանքներով տարող կազմակերպությունների և անհատ ձեռնարկատերերի կողմից դրոշմահորման ենթակա ապրանքների դրոշմահորման կարգը հաստատելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագծին։ Նախագծով կարգավորվում է արտադրող կամ ներմուծով չհանդիսացող հարցուճարողների մոտ առկա Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքով սահմանված 2018 թվականի հունվարի 1-ի դրությամբ չդրոշմավորման ենթակա նոր ապրանքների մնացորդների դրոշմավորման հետ կապված հարցերը։ Առաջարկվում է, որ դրոշմավորման ենթակա ապրանքներ արտադրող կամ ներմուծող չհանդիսացող այն հարցուճարողները, որոնք 2018 թվականի հունվարի 1-ի դրությամբ ունեն դրոշմավորման ենթակա ապրանքների մնացորդներ, պետք է գույքագրեն իրենց մոտ առաջացած չդրոշմավորված ապրանքները և դրանց վերաբերյալ տեղեկությունները ներկայացնեն հարկային մարմին։ Հարկային մարմինը գույքագրված ապրանքների քանակային մնացորդներին համապատասխան տրամադրելու է դրոշմապիտակներ։ Նախագծով առաջարկվում է դրոշմապիտակները հարկուճարողներին տրամադրել անվճար։ Ընդրում եմ հաստատել։ Շատ լավ։ Հարցեր, առարկություն։ Հաջորդ հարցը խնդրեմ։ Հաջորդ հարցը, պարոն վարչապետ, վերաբերվում է Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի և հարակից օրենքների նախագծի փաթեթին։ Էլի ընդգրկում մեծ փաթեթը, բայց ես էլ բովանդակային առումով կան որոշ հարցեր, որոնք կուզեմ ներկայացնեմ։ Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքի նախագծով առաջարկվում է հարկերի հաշվառման և վճարման հարաբերությունների մի շարք բարելավումներ։ Մասնավորապես, նախագծով առաջարկվում է հարկվճարողների միջև կատարվող գործարքների փաստաթղթավորման մասով կատարել մի շարք ազատականացումներ։ Հարկվճարողներին հնարավորություն ընձեռնել Եվրասիական տնտեսական միության անդամ պետություններից ներմուծվող ապրանքների տեղափոխությունն իրականացնել հարկային մարմնի կողմից անվճար տրամադրվող ապրանքների հետակցելիությունը ապահովող էլեկտրոնային սարքերով։ Այս դեպքում հարկվճարողը այլևս ստիպված չեն լինի ուղեկցող փաստաթղթեր կազմել, քանի որ նշված էլեկտրոնային սարքի ուղեկցությամբ տեղափոխվող ապրանքները չեն համարվի առանց ուղեկցող փաստաթղթերի տեղափոխվող ապրանքներ։ Երկրորդ, առաջարկվում է հանրային ծառայություններ մատուցող հարկվճարողներին հնարավորություն ընձեռնել հանրային ծառայությունների ենթակառուցվածքները շահագործելու և սպասարկելու նպատակով տեղափոխվող ապրանքներն ու պահեստամասերը տեղափոխել առանց համապատասխան ուղեկցող փաստաթղթերի։ Միջնորդական գործնեությամբ զբաղվողների գործնեության պայմանները բարելավելու նպատակով առաջարկվում է ավելացած հարկի արժեքի հարկվճարող չհանդիսացող միջնորդներին, նույնպես հնարավորություն ընձեռնել իրենց գնորդներին և հաճախորդներին ավելացած արժեքի հարկի նշումով հաշվարկային փաստաթղթեր դուրս գրել։ Սա նաև հնարավորություն կընձեռնի այս մասով ամբողջականացնել փաստաթղթաշրջանառության ողջ շղթան։ Ինչպես նաև առաջարկվում է հարկվճարողներին հնարավորություն ընձեռնել 2018 թվականի հուլիսի 1-ից ձեռքբերումները հիմնավորել նաև հսկիչ տրամարկղային մեքենաների կտրոններով, եթե վերջինիս վրա ՀԴՄ էլեկտրոնային համակարգով տպագրված կլինի գնորդի կամ ծառայություն ստացողի հարկվճարողի հաշվառման համարը։ Առաջարկվում է նաև մեղմացնել հարկային իրավախախտումների համար նախատեսված մի շարք տուգանքներ, ինչը կարևոր քայլ է հատկապես փոքր և միջին ձեռնարկատիրության սուբյեկտների գործնեության պայմանները բարելավելու առումով։ Մասնավորապես առաջարկվում է առանց արտոնագրի գործնություն իրականացնելու առաջին խախտման դեպքում կիրառել ընդհանրեն նախազգուշացում, ներկայումս սահմանված արտոնագրային հարկի վեցապատիկի չափով տուգանքի փոխարեն։ Երկրորդ, առաջարկվում է հարկային հաշվարկը հարկային մարմինին չներկայացնելու կամ ուշ ներկայացնելու համար ֆիզիկական անձանց նկատմամբ տուգանքը կիրառել ոչ թե հարկային հաշվարկի ներկայացման համար նախատեսված վերջնաժամկետին հաջորդող յուրաքանչյուր 15-րդ օրվա համար, այլ հարկի գումարի նախնական հաշվարկը հարկային մարմնի կողմից կատարելու օրվան հաջորդող յուրաքանչյուր 15-րդ օրվա համար, ինչի արդյունքում ֆիզիկական անձին կկուսափեն մեծ չափի հասնող տուգանք։ Բացի այդ, առաջարկվում է վերացնել հարկային վնաս
հարկային վնասը ավել ցույց տալու համար նախատեսված զուգանքի կիրառությունը։ Նախագծով նաև առաջարկվում է կատարել որոշ հստակություններ կապված հարկային օրենսգրքի դրույթների կիրառության հետ։ Միաժամանակ 18 թվականի հունվարի 1-ից հարկային օրենսգրքի կիրառության պայմանավորված թվով 55 հարակից օրենքներում համապատասխան փոփոխություններ և լրացումներ կատարելու անհրաժեշտություն է առաջանում։ Այս առումով, թեև նշյալ 55 օրենքներում կատարվել են մեծ ծավալի փոփոխություններ, այդուհանդերձ այդ փոփոխությունները նպատակ ունեն նշյալ օրենքների կարգավորումները համապատասխանել հարկային օրենսգրքով տրված կարգավորումներին։ Խնդրում եմ ավանդություն տալ։ Հարցեր, առարկություն, իրականում պարոն Հարությունյան, ձեզ էլ խնդրանք, պարոն Արամյան, մաքսիմալ հասարակությանը տեղեկացնել, կարծում եմ, որ պատրաստել ենք լուրջ փաթեթ բիզնես միջավայրի, բիզնեսմենների համար ավելի հարմարավետ պայմաններ ստեղծելու, ավելին, մենք մոտ ժամանակներես նորից քննարկելու ենք և ստրատեգական նախաձեռնության կենտրոնի և տնտեսեկոնոմիկայի և մելայ գերատեսչությունների կողմից առաջարկող քայլեր բիզնեսին ոգևորելու համար և ամենակարևորը ուզում եմ տեղյակ պայել գործընկերներին, որ բոլոր այն նախաձեռնություններում, որտեղ որ ԲԵԿ-ը հնչեցնում է խնդիրներ, պոտենցիալ ոչ օրինապաշտ բիզնեսին, օրինապաշ դաշտը գցելու համար միշտ եղել է մի հայտանիշ, որով ասել ենք այո, թե ոչ։ Եթե այդ մեխանիզմի գործիքների կիրառումը օրինապաշտ բիզնեսմենի համար ստեղծում է պրոբլեմ, բայց մենք անկկալում ենք այլ դաշտում ունենալ հաշվառման, մուտքերի ավելացում, բոլոր այդ նախագծերը, բոլոր այդ առաջարկությունները մերժվել են։ Այսինքն միակ հայտանիշը մեր համար բոլոր օրենքների նախաձեռնությունների մեջ այն է, որ օրինապաշտ բիզնեսմենի համար որևէ խոչընդոտ չստեղծվի։ Շնորհակալություն։